Ցեզ Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմդյան Հայաստանի Վանի Քյուր Փնար շրջանին հեղեղումներու պատճառով կան փակված ճանապարհներ։ Այսօր նավասարդ է։ Հակառակորդ արվածային անօթաչու թռչող սարքեր գիրարածի Արցախի մարտական թիրքերու ուղությամբ։ Հայկական կողմի քերիները գբավին աբորինի քաղաքական նպատակներով։ Ախալքալակի գետրոնի վերականգնողական աշխատանքները ընթացքի մեջ են։ 20,000 դարեգան ջիլոս արծաթաշտերը գահալվին։ Ֆրեսկո միջազգային փառատոնի ծրագիրի մեջ այս տարի ընդգրկված է հերոսներուն հիշատակող միջոցառումներ։ Օգոստոսի 10-ին սկսած արատեղումները Արեմդյան Հայաստանի Վան նահանգի շարքմշրջաններու մեջ վերածվել են հեղեղումներու։ Մասնավորապես Քյուր Փնար շրջանի Լեռնային Քյուղերուն մեջ շուրջ 3 տասնյակ քյուղացիներ արգելափակեր են ճանապարհը հեղեղի պատճառով, անոնց օգնություն ցուցաբերած են փրկարարները։ Հեղեղումներու պատճառով զոհեր եւ վիրավորներ չկան, սակայն վնասվել են քյուղական մի քանի ճանապարհներ, որոնց բացման եւ մաքրման աշխատանքները այս պահին թերգը շարունակվին։ Եղանակային անոմալիան Արեմդյան Հայաստանի շրջաններուն մեջ այս ամառ ավելի ցայդուն գերեվի։ Նախ շարքմշրջաններուն մեջ երաշտը Աբասև ձովի եւ Վանի շրջաններու հեղեղումները Աբասաստիկ հրթեհները։ Այս ամենը ընդհանուր դակացման դխուր հետևանքներ են։ Հին Հայաստանի մեջ նավասարդ ամսուն մեկը, այսինքն օգոստոսի 11-ը, եղած է համասկային դոն։ Այդ օրը հայ ժողովուրդը մեծ շուքով, խրախճանքներով, ծիարշավներով ու բազմաթիվ խաղերով դոնած է նոր դարին։ Նավասարդին նվիրված դոնակատարությունները գտևեր քանի օր, հատկապես Փակավանի և Աշտիշադի մեջ։ Փակավանը անտիսավոր դեսք կստանար դոնակատարությանը ներկա գլար թագավորը, իշխանական թասը և ժողովուրդը։ Ուխտավորները զոհաբերության համար այստեղ գբերեին դարբեր մատաղացուներ։ Հավաքված բնակչությունը իր հետ գբերեր դարվա առաջին փերքը։ Գար նաև երթիկներ են քույնսկույն դոբրակ կամ քուլբա գախելու սովորույթը։ Քրիստոնեության պաշտոնապես ընդունվել է ետ, ինչպես աշխարհի շատ երկիրներու մեջ, հայ ժողովրդի ավանդական դոնացույցի մեջ ևս կատարվեցան փոփոխություններ, երբ տոմարային փոփոխություններ դեղի ունեցան և ամանորը կամ նոր դարին սկսեցան նշել հունվարի 1-ին, նավասարդյան դոնակատարությունները ժողովրդին կենցաղե կամաց-կամաց թուրս մնացին, գսե ասկակրակետ Կարինե Բազեյանը։ Արդեն 19-րդ տարին նավասարդը ոչ թե գտոնեն, այլ գնշեին հոկտեմբերը նոյեմբեր եղած ժամանակահատվածը։ Այդպես էր Քանցագի, Վարանդայի, Նախիջևանի, Քոխնիի, այսինքն հիմնականը Արևելյան Հայաստանի մեջ։ Ինչպես ցանկացած դոն, նավասարդի ժամանակ կմատուցվեր ավանդական ճաշատեսակներ. Նախիջևանի, Երևանի քավարներու մեջ հարիսա, Արցախի մեջ քիաշկա, Քոխնի և Շիրակի մեջ նաև խաշ։ Արարատյան թաշտի և Մեղրի մեջ իրենց հյուրերուն բազմադեսակ չիրեր գյուրասիրեին։ Նորամուսնացած զույգեր ու ձնողները չիրեր ու միրգեր գուղարգեին իրենց խնամիներուն։ Իսկ ամենակարևորը դիրող լավ դրամատրությունն էր ու այդ օրը իրար ներելու սովորույթի բահբանումը։ Օգոստոսի 11-ին ժամը 8:29 և 8:58 սահմաններուն հակառակորդը հարվածային անօթաչու թռչող սարքեր գիրարած է պաշտպանության բանակի մարտական թիրքերի ուղությամբ։ Հայկական կողմը գորուսներ չէ ունեցած։ Միջադեպի առաջնությամբ համապատասխան տեղեկատվություն և փաստեր դրամատրված են ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Օգոստոսի 10-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու Կոլումբիայի համալսարանի մարդու իրավունքներու ուսումնասիրության ինստիտուտի կազմակերպած քննարկմանը մարդու իրավունքներու պաշտպան Արման Թաթոյանը ներկայացուցած է օբյեկտիվ ապացույցներ, որոնք կհաստատեն, որ հայկական կողմի քերիները գբահվին աբորինի քաղաքական նպատակներով և որ քերիներու նկատմամբ փլորտ ադավարությունները արհեստական են, տեղեկացանք մարդու իրավունքներու պաշտպանի ֆեյսբուքյան էջեն։ Ապացույցներու թիվին է Ադրբեջանի նախագահի ու Թուրքիայի առաջին դիկնոջ միջև տեսացայնագրված խոդակցությունը, որտեղ կխոսվի քերիներուն հադուկ պահելու և մաս-մաս վերադարձնելու մասին։ Քննարկումը կազմակերպած էր Ամերիկա Միացյալ Նահանգներու Կոլումբիայի համալսարանի մարդու իրավունքներու ուսումնասիրության ինստիտուտի խաղաղության ամրապնդման և իրավունքներու ծրագիրի տնօրեն Դեյվիդ Ֆիլիպսը։ Քննարկման մասնակիցներուն մեջ էր նաև իրավունքի դպրոցներու ամերիկյան ասոցիացիայի մարդու իրավունքներու միջազգային բաժինի ընդդրված ղեկավար, իրավունքի պրոֆեսոր Թոմաս Մակդոնելը։ Ջավախքի ախալքալակի շրջանի և զբոսաշրջության զարգացման նպատակով գիրականացն է թարմացված մունիցիպալիտետ ծրագիրը, որը գենթացրվի կենտրոնական փողոցի և քաղաքի կենտրոնական հրապարակի շենքեր ու ճակատային մասերու վերականգնումը։ Այս պահին կկատարվի երկու շենքի վերջնամշակման աշխատանքները, այս մասին հաղորդած է jnews.ge գայքը։ Այս ծրագիրի շրջանակներուն սկսած է ախալքալակի Մեսրոպ Մաշտոց հրապարակի հարագից շենքեր ու ճակատային մասերու վերականգնումը։
Հիշեցնենք, որ Ախալքալաքի մունիցիպալիտետի մեջ կենտրոնական փողոցի 4 շենքի ճակատային մասերը եւ քաղաքապետարանի թիմացի Բուրագի վերանորոգումը սկսած է այս տարվա հունիսին։ Մշակույթի դանդաղային մասի վերականգնումը հետաձգվել է, որովհետև շինարարական ընկերության աշխատագիտները հայտնած էին, որ աշխատանքը ձևալուն է եւ հնարավոր է, որ մինչեւ ցուրտերը հասնիլը անոնք չի հասցնեն այն ավարտին հասցնելու։ Ուստի այս աշխատանքները հետաձգված են մինչև վերականգնման երկրորդ փուլ, մինչև 2022 թվականի քարունը։ Այս տարի գավարտվի մասնավոր դուներու ճակատային մասերու և Բուրագի վերանորոգման աշխատանքները։ Աշխարհի եւ Արևմտյան Հայաստանի մեջ կլիմայական փոփոխություններու եւ ընդհանուր դակացման հետևանքով Հակքարի Յուքսեկովա սահմանին գտնվող 20,000 դարվա վաղեմության չիլո սառցաթաշտերը կփոքրանան։ Ընդհանուր դակացումը եւ կլիմայի փոփոխությունը, որոնք կսկացվին ամբողջ աշխարհով, վտանգ առաջացնեն։ Այդ վտանգներն մեկը սառցաթաշտերու հալոցքն է։ Վերջին դվյալով 2021 թվականի հուլիսի 5-ին Հակքարի սառցաթաշտերը ուսումնասիրվել են աշխարհագրական միության կողմէ 30 հոգեանոց փակացած աշխարհակետներու խումբով։ Խումբը շարք աշխարհագրության ուսուցիչներու հետ չրչած է Յուքսեկովայի 1950 մետր բարձրության վրա գտնվող եղեկնուդուներուն եւ ջահուճուտներուն մեջ եւ ուսումնասիրած է Սատլերներու սառցաթաշտային լիճերը 3794 մետր բարձրության վրա։ Աշխարհագրության ուսուցիչ եւ հետազոտող Քենան Ջանանը հայտարարած է, որ հետազոտությունների ընթացքում սառցաթաշտերը գտնված են 4 կիլոմետր հեռավորության վրա, սակայն 2009 թվականին կատարված հետազոտություններու արդյունքին սառցաթաշտերը նվազել են մինչև 1 կիլոմետր։ Եթե սառցաթաշտերը այս կերպ շարունակվին հալվիլ, ապա հավանականություն կա, որ 20-30 տարի յետք ամբողջությամբ կվերանան։ Օգոստոսի 14-ին 29 Հայաստանի մեջ կանցկացվի ֆրեսկո արտի արվեստի եւ հոգեվոր ֆիլմերու 8-րդ միջազգային փառատոնը, որու նպատակն է հոգեվոր եւ մշակութային երկխոսության միջոցով նպաստել մարդասիրական արժեքներու դարածմանը։ Արմեն Փրեսի փոխանցման փառատոնի գրասենյակեն կդեղեկացնեն, որ մեկնարկը այս տարի կփոխանցվի Դավուշի մարզի Փերթավան քյուղին մեջ Թաթուլ Ալթունյանի անվան Հայաստանի երկի բարի pedagogan համույթի համերգային ծրագիրով։ Օգոստոսի 17-19-ը կանցկացվին ֆիլմերու թիդում քննարկումներ, որոնք ներառված են մանկական ծրագիրի եւ միջազգային փառատոնային օրերու շրջանագին։ Այս տարի փառատոնը ստացել է 4000-ն ավելի հայտ, 120 երգիրը, մրցույթային ծրագիրին անցած է 83 ֆիլմ, 41 երգիրը։ Երևանյան ծրագիրի հանդիսավոր բացումը տեղի ունենա օգոստոսի 20-ին Ափովյան փողոցի Սուրբաննա եւ Սուրբ Կաթողիկե եկեղեցիներու հարագից տարածքին։ 2021 թվականի ծրագիրը կազմելու ժամանակ կազմակերպիչները հաշվի առած են երկրի մեջ տիրող հետպատերազմյան իրավիճակը, եւ ամբողջ ծրագիրը մշակվել է ներառական արժեքներու, հանրության ոգին ու հավատը ամրացնող, կոդեբնթող, մոտիվացնող, զինվորներուն մեծարող, հայրենիքի համար իրենց կյանքը նվիրող հերոսներու հիշատակող միջոցառումներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Բոստան անսամբլ Ջողորի երկստեղծագործությունը։ Քեքյոցնել թողան մեջտեղ, ով որ ունի թուղ աչքով վեղ, էնի մուզած սրտիս լայեղ, թու են ապուջախ, թու են ապուջախ, մեկավոր ազմեղի պուջախ, թու են ապուջախ, թու են ապուջախ, մեկավոր ազմեղի պուջախ, թու են ապուջախ, թու են ապուջախ, շենքեն հայիմ հոր օջախ, թու են ապուջախ, թու են ապուջախ, շենքեն հայիմ հոր օջախ։ Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մենացեք խաղաղությամբ։